Ֆորտունայի եթերում Լրատվության ժամը, մոլորակն ամփոփել է իրադարձային օրը, ես Անահիտ Կարապետյանը, բարև ձեզ։ Ջրաշենի միջնակարգ դպրոցում անվանակոչվել է դպրոցի շրջանավարտ Արցախյան պատերազմի հերոս Գագիկ Ղազարյանի անվան դասարան, մանրամասները Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Լոռու մարզի Ջրաշեն համայնքի միջնակարգ դպրոցում կայացավ դպրոցի շրջանավարտ և Արցախյան պատերազմին զոհված Գագիկ Ղազարյանի անվան դասասենյակի բացումը։ Կարմիր ժապավենը կտրեցին հերոսի մայրը և եղբորորդին, ով կրում է հերոսի անունը։ Դպրոցի 8-րդ դասարանի աշակերտները ներկայացրեցին 20-ամյա երիտասարդի անցած ուղին և հերոսությունները։ Դասղեկի խոսքով նման միջոցառումներով աշակերտները դասյարակվում են ռազմահերնասիրական ոգով։ Անվանակոչելով մենք ոչ միայն ուզում ենք հավերժացնել Գագիկի հիշատակը, ոչ միայն ուզում ենք, որ մեր մատաղ սերունդը հիշի նրան, հիշի մեր հերոսներին, այլ նաև նրանց հայրենասիրական ոգով դաստիարակելն է։ Մենք պետք է հայրենասիրությունը դաստիարակելով ուսուցանենք։ Միջոցառմանը ներկայ են ինչպես հերոսի հարազատները, այնպես էլ դպրոցի տնօրինությունն ու ուսուցչական կազմը։ Մայրը, ով 20 տարի առաջ կորցրել է իր որդուն, մեծ ցավ է ապրում։ Չնայած դրան, հպարտ է, որ դպրոցի աշակերտները իր որդու օրինակով են մեծանալու և դառնալու են հայրենիքի համար պիտանի զավակներ։ Երեխեքը տեսնելով այս ամենը պետք է լցվեն հայրենասիրությամբ, խիզախությամբ, ոնց որ իմ տղաս, ինձ համար էլ մեծ հպարտություն այսօր, ճիշտ է, շատ ցավ եմ ապրում, բայց եւ հպարտ եմ։ Աղոթում եմ երկնա առաջ, լույսի տաճար հայոց մայրե, աչքերիս մեջ կարացել են ձեր ծավերը բյուր դարերի, դուք արևի լուսնեք վառած, արևածին հայոց մայրե։ Ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրց մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրց մայրեր։ Աշակերտները ասմունքեցին նաև հերոսի բանաստեղծություններից մի քանիսը, իսկ միջոցառման վերջում ծաղիկներ խոնարհեցին դպրոցի հերոսների հուշակոթողի առջև։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ջրաշեն։ Շարունակում ենք թողարկում այժմ տեսանյութ կրթության ոլորտում և երիտասարդության շրջանում իրականացված լայնածավալ ծրագրերի մասին։ Մեր երկրի շարժիչ ուժը մեր մտավոր ներուժն է, որից կախված է վաղվա օրը։ Ժամանակն ապացուցել է, որ հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում առկա զարգացումները պետք է նպատակաուղել ապագայի համար ամուր հիմքեր ստեղծելուն։ Նույնը վերաբերում է նաև մյուս ոլորտներին, իսկ մտավոր ներուժի զարգացումն ու ակտիվացումը կրթական մեկ համակարգի կամ փուլի խնդիր չէ, այլ բոլոր համակարգերի սկսած մանկապարտեզից։ Ուստի պատահական չէ Կարեն Կարապետյանի ընդգծված ուշադրությունը հատկապես կրթության և երիտասարդության խնդիրներին, սկսած հենց նախակրթարաններից ու այդպես մինչև դպրոց, բարձրագույն ուսումնական հաստատություն ու գիտությունների ակադեմիա։ Մեր երկրի զարգացման հեռանկարները Կարապետյանի համոզման պազգի կրթության և գիտության ներուժի լիարժեք կիրառումն է, որի համար պատգամավորը տարիներ շարունակ իրականացնում է բազմաթիվ ծրագրեր։ Կրթության և դաստիարակության հիմքը նախակրթարաններն են, այստեղից է պետք սկսել այն ճանապարհը, որը պետք է ապահովի վերոնշյալ առաջընթացը։ Իսկ հատկապես մարզերում, առավել ևս նախկին վարչական շրջաններում և հեռավոր բնակավայրերում ժամանակակից բարձրակարգ մանկապարտեզների ապահովումը պետք է լինի որոշակի հնարավորություններ ունեցող յուրաքանչյուր անհատի հոգսը։ Թերարժեքության վարդույթ, դպրոցում ինքնադրսևորվելու ոչ լիարժեք պատրաստվածություն, նախակրթական գիտելիքների պակաս և այլն նշվածները սպառնում են այն երեխաներին, ովքեր չեն հաճախում մանկապարտեզ կամ հաճախում են վատնեն պայմանները։ Հաշվի առնելով վերոնշյալը, Կարեն Կարապետյանը սկիզբ դրեց մանկապարտեզների կառուցման լայնածավալ ծրագրի։ Կարապետյանների ընտանիքի ավելի քան 5 միլիոն դոլար ներդրմամբ ժամանակակից ստանդարտներին համապատասխան նախադպրոցական ուսումնական հաստատություններ են կառուցվում Տաշիշ, Ստեփանավան, Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում, քաղաքների այն թաղամասերում, որտեղ կառուցվում են կրթօջախները, մինչև որս դրանք բացակայում էին, հարյուրավոր երեխաների զրկելով լիարժեք մանկություն ունենալու հնարավորությունից։ Նոր կառուցվող մանկապարտեզ
պարտեզները ոչ միայն լիարժեք մագություն ունենալու հնարավորությունը կվերականգնեն, կունենան նաև ներառական ուղղվածություն, երեխաները լեզուներ սովորելու հնարավորություն կունենան։ Բացի սա, շինարարության ողջ ընթացքում մեծ ուշադրություն է դարձվում յուրաքանչյուր հարցի կահույքի փայտի որակից մինչև սեյսմակայունություն ու լիարժեք հարմարավետության ապահովում։ Բարերարի համար սկզբունքային հարցեր են երեխաներին ամենավորակյալը, սա կանոն է։ Բացի լայնածավալ այս ծրագրերը, Կարապետյանը միջոցներ է հատկացրել Թումանյանի և Սարչապետի մանկապարտեզների կահավորման համար։ Մարզի բոլոր իսկ 32-րդ ընտրատարածքի մանկապարտեզները առավել հաճախակի ստացել են սննդամթերք, իսկ փոքրիկների ամանորյան նվերը երբեք չի ուշացել։ Ոչ միայն երեխաներ, մեծերներ մեծ բավականություն են ստանում։ Երեխեքը ինչքան ուզմա տանը լավն այն, ընկերական միջավայրա պետք, երեխեքի ընդունման այդ պահանջարկը շատ մեծ է։ Նրա շնորհիվ է, որ մեր երեխաները հաճախում են մանկապարտեզ, ապահոված են լավ գույքով։ Կրթական հաջորդ փուլը դպրոցն է ու ստացած կրթության որակը շատ առումներով կարող է վճռորոշ, եթե չասենք ճակատագրական լինել յուրաքանչյուրի համար, եւ բնականաբար չափազանց կարեւոր է, որ որակյալ մանկավարժների որակյալ ուսուցման հետ միասին հնարավոր լինի ապահովել նաեւ բարձրակարգ պայմաններ։ Հենց այս նպատակով Լեռնաովիտ համայնքում նոր դպրոց է կառուցվել, այն կրում է Սարգիս Կարապետյանի անունը։ Մարզի մի շարք դպրոցներ պարբերաբար տարբեր աջակցություններ են ստացել ընտրատարածքի և ոչ մի դպրոցի շրջանավարտ առանց ուշադրության չի հեռանում։ Վերջին զանգի արարողությունների համար Կարեն Կարապետյանի կողմից գումարի հատկացումը շուրջ 20 տարվա պատմություն ունի։ Լեռնաովիտ համայնքը և Լեռնաովիտի միջնակարգ դպրոցը մշտապես գտնվել է և գտնվում է Կարապետյան ընտանիքի ուշադրության և հոգացության կենտրոնում։ Մեր թիկունքին կանգնած մի մարդ, որը կարող է ցանկացած պահի օգնության գալ առանց խնդրելու, առանց նրան դիմելու, ինքը գիտի որտեղ ինչ է կատարվում և որտեղ պետք է իր ձեռքը մեկնի, որտեղ կա նրա կարիք։ Միևնույն ժամանակ չափազանց կարևոր է գնահատել այն մարդկանց աշխատանքը, ովքեր ջանկույի առանց չեն խնայում մեր երեխաներին որակյալ կրթություն տալու համար։ Կարապետյանի ընդգծված մոտեցումը Արցախի կրթադաստիարակչական համակարգին իրենից ենթադրում է մշտական հոգացություն՝ ի նպաստ անկախ պետականության ամրապնդման ու զարգացման։ Ջավախքի նկատմամբ Կարապետյանի ուշադրությունը պատահական չէ։ Հայապահպանության գործում մեծ է հատկապես մանկավարժի դերը, ով ըստ պատգամավորի հայրենանվեր գործ է կատարում և պետք է լինի գնահատված։ Լինելով մանկավարժի զավակ, Կարեն Կարապետյանն առանձնահատուկ ակնածանք ու վերաբերմունք ունի բոլոր մանկավարժների նկատմամբ։ Վերջին 3 տարիներին պարգևատրվել են Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300-ից ավելի ուսուցիչներ, ինչպես նաև իրենց դպրոցների մանկավարժական խորհուրդների կողմից լավագույնը ճանաչված շուրջ 300 մանկավարժ։ Կարող ես վաստակել, աշխարհն էլ ունենա քո սեփականությունը իբրե, բայց մարդ չէ, գիտություն, մշակույթ չէ, արվեստ չէ, և նրանց միջոցով մեր մանկավարժներին մեծարել, գիտնականներին մեծարել ամեն մարդու բան չի։ Դժվարին ու ծանր աշխատանքի ամենակարևոր արժևորումներ ոչ նյութականը, այլ այն, որ ոչ միայն նյութականը, այլ այն, որ այսօր ուսուցիչը գնահատված է իր աշխատանքով։ Դպրոցների մասին խոսելիս անհնար է հանդեսել այն երեխաներին, ովքեր ճակատագրի բերումով հայտնվել են ընտանիքից դուրս, որոնց մանկության մոլորակն այնքան անամպ չի եղել, որքան իրենց մյուս հասակակիցներինը։ Եվ հենց այս նկատառումներից ելնելով էլ իրականացվում է Հանրապետության մանկատների շրջանավարտների աջակցության ծրագիրը։ Մոտ 10 տարի Կարեն Կարապետյանի աշխատավարձն ամբողջությամբ համամասնորեն փոխանցվել է բոլոր մանկատների տվյալ ուսումնական տարվա շրջանավարտների անուններով բացված հաշվեհամարներին, իսկ ուսումնական տարվա վերջին արդեն որոշակի գումար է հատկացվել Տաշիր հիմնադրամի միջոցներից, արդյունքում հարյուրավոր պատանիներ նոր կյանքի շեմին առաջին ինքնուրույն քայլերը սկսելիս ստացել են զգալի գումարներ, ինչը նրանց հնարավորություն է տվել միջոցներն օգտագործել ուսման նպատակներով։ Մասնագիտությամբ ես հիմա սովորում եմ բժշկական քոլեջում, ատամ տեխնիկ գործ, և տենամ, եթե ստացվի այդ գումարներն եմ ինչ-որ էլի ինչ-որ բան սովորելու մեջ, էլի։ Շատ շնորհակալ ենք, որ մեզի նոր կյանք մտնելու շեմին ձեզ նվեր են անում։ Ազգանվեր ծրագիրը մեզ բոլորիս հնարավորություն է տալիս, որ մեր ապագան լավ կերտենք։ Գումարը միշտ էլ կարևոր է այս կյանքում, այդ հասկացել ենք դեռ փոքրուց, առանց գումարի կյանքը դժվար է պատկերացնել, ու Կարեն Կարապետյանից շատ շնորհակալ ենք դրա համար։ Գումարը կտնօրինեմ ուսմանս վարձերի համար,
Ուզում եմ ընդունվեմ մանկավարժական։ Կրթական շղթան ամբողջանում է բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Կարեն Կարապետյանի համոզմամբ բարձրակարգ կրթություն ստացած ուսանողների քանակն է մեծապես պայմանավորելու մեր ապագայի հնարավորությունները։ Այդ իսկ պատճառով բազմաթիվ ծրագրեր են իրականացվել ուղղված ուսանողներին ոգևորելուն, նրանց ներուժն առավել ակտիվացնելուն։ Մասնավորապես Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300, ապա և Լոռու մարզի 400-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների պարգևատրումը դրամական մրցանակով ոչ թե սոսկաջակցություն է, այլ առաջին հերթին խրախ ուսանք, որպեսզի ուսանողները հետագայում ևս առավել ոգևորությամբ սովորեն։ Երբ դու չես մտածում անգամ, որ կլինեն նման հետաքրքիր պահեր, նման հետաքրքիր առաջ մղումներ, հա, սա ուսանողի համար, չգիտեմ, մեծ քայլ է ավելի լավ սովորելու, ավելի առաջ գնալու նպատակներին հասնելու համար։ Իմ կողքին և մնացած բոլոր մեր մարզի երիտասարդների կողքին կա Կարեն Կարապետյանի նման լավ մարդ, լավ բարերար, որը միշտ աջակցում է երիտասարդներին, միշտ կանգնում է մեր թիկունքին, միշտ լավ սողորող երիտասարդների կողքին և ոչ մի հարց անպատասխան չի թողնում։ Լավ կրթությունից զատ կարևոր է նաև պատշաճանգիստը, ինչի հնարավորությունը բոլորը չէ, որ ունեն։ Ուստի միայն վերջին տարիներին շուրջ 2500 լոռացի ուսանող հնարավորություն է ստացել իր երրորդ ակտիվ հանգիստն անցկացնել գեղատեսիլ ծաղկաձորում։ Սակայն երիտասարդները ծաղկաձորում սոսկ չեն հանգստանում, նրանց համար կազմակերպվում են տարբեր ինտելեկտուալ, մարզական միջոցառումներ, քննարկումներ ու հանդիպումներ։ Նման հավաքները հնարավորություն են տալիս երիտասարդներին ճանաչել միմյանց, նկատառումների և տեսլականների փոխանակում իրականացնել, ապահովել շփումներ, որոնք արդեն ապագայում կարող են օգտակար լինել իրենց գործունեության համար։ Կարեն Կարապետյանի նպատակն է այս կերպ հնարավորություն տալ երիտասարդներին ինչպես ակտիվ հանգստի, այնպես էլ փորձի փոխանակման, համախմբման և, որ կարևոր է, նոր նախաձեռնությունների ու ծրագրերի համատեղ իրագործման։ երիտասարդների երրորդ հավաք հանգստի ծրագիրը կշարունակվի նաև առաջի կայում։ Կարեն Կարապետյանի որոշմամբ Հայաստանում սովորող ջավախցի 200 ուսանողներ հունվարին կընդգրկվեն երիտասարդների ծաղկաձորյան երրորդ հանգստի արդեն ավանդական դարձած ծրագրում։ Հիշեցնենք, որ այդ ծրագրի շրջանակներում դեկտեմբերի ընթացքում 2 փուլով ծաղկաձորում իրենց երրորդ հավաք հանգիստը կանցկացնեն լոռացի 400 ուսանողներ։ Երրորդ հանգստի շնորհիվ ես կարողացա իմ հաղորդակցման շրջանակները ընդլայնել։ Որոնք օրենք ապրում, որ չենք ուզում, որպեսզի ժամանակ անցնի։ Արդեն լսել էի այս ամենի մասին և գալով այստեղ դրանում համոզվեցի։ Հագեցած էր և ես թվում է ակտիվ հանգստի համար սրանից ավելին հարկավոր չէ։ Կարեն Կարապետյանը պարբերաբար հանդիպումներ է ունենում ուսանողների հետ, պատգամավորը ծանոթանում է նրանց խնդիրներին, համատեղ քննարկվում են ուսանողներին հուզող հարցեր։ Լսելով երիտասարդների մասնագիտական մոտեցումները, պատգամավորը տալիս է արժեքավոր խորհուրդներ, կարևորում որակյալ կրթություն ստանալու անհրաժեշտությունն ու աջակցում երիտասարդների առաջադեմ գաղափարների իրագործմանը։ Հանդիպումները նպատակ ունեն երիտասարդության մեջ ձևավորելու վստահություն, որ իրենք միայնակ չեն իրենց խնդիրների հետ։ Բնականաբար վերոնշյալ տեսլականում չի կարող անտեսվել գիտական ներուժը։ Կարեն Կարապետյանը գերակա է համարում առավելագույնս նպաստել մեր գիտական ներուժի պահպանմանն ու նրանց հնարավորությունների լիարժեք կիրառմանը, և տարիներ շարունակ հնարավորինս աջակցում է այդ ներուժի ակտիվացմանը, ջանքեր ներդնում, որ Հայաստանը լինի ոչ թե մտավոր ներուժն արտահանող երկիր, այլ գիտական զարգացած կենտրոն։ Մասնավորապես պարբերաբար անցկացվում են տարբեր մրցույթներ, որոնց մասնակիցները արժանանում են խրախ ուսանքների։ Անցած տարիների ընթացքում պարգևատրվել են հանրապետության երիտասարդ գիտնականները, ապա նաև Լոռու մարզի երիտասարդ գիտնականները։ Կարծում եմ, որ համապատասխան միջոցառումների ձեռնարկման շնորհիվ կարող ենք հասնել լուրջ աջակցություններ, քանի որ պոտենցիալ շատ ունենք մեր։ Ես անձամբ ներքին այդ խոհանոցը տիրապետելով կարող եմ այդպես ասել։ Դրանով ոչ միայն մենք աջակցում ենք մեր երիտասարդ գիտնականներին, այլև ըստ էության աջակցում ենք պետությանը այն թիրախային խմբերի առումով, որտեղ դեռևս հնարավորությունները բավարար չեն։ Ինչպես գնահատվեց մեր աշխատանքը, շատ հաճելի է, որ մենք էլ այսպես չանտեսվեցինք։ Բացի սոցիալական հենքից, չափազանց մեծ նշանակություն ունեն նաև աշխատանքային պայմանները, որ իրենց գործունեությունն են ծավալում մեր գիտնականները։ Գիտությունների ակադեմիայի շենքի և նիստերի դահլիճի վերանորոգման նպատակով Կարեն Կարապետյանը ներդրել է շուրջ $1 միլիոն։
Սա հնարավորինս սեղմ նկարագիրն է Կարեն Կարապետյանի կողմից նշված ոլորտներում և ուղություններով տարվող աշխատանքների, որոնց պտուղները շատ դեպքերում տեսանելի են այսօր, որոշներն էլ գալիս են ծառայելու վաղվա օրվան։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվ վերջում Ֆորտունա հեռուստաընկերությունը դիմել Երջանիկ Պողոսյանը, նա ապրում է որդու հետ, երկուսն էլ ունեն առողջական լուրջ խնդիրներ։ Պողոսյանն ակնկալում է հասարակության աջակցությունը։ Երջանիկ Պողոսյանը առողջական լուրջ խնդիրներ ունի, վերջինս պետք է վիրահատվի, դրա համար նրան անհրաժեշտ է դրամական օգնություն։ Որ օպերացիան գնացել եմ 450,000 դրամ փող են ուզել, շականագիծը 300,000, աշկը 300,000։ Հնարավորություն չունեմ, եկել եմ խնդրեմ, որ մի բան անեն։ Երջանիկ Պողոսյանը բնակվում է տղայի հետ, վերջինս նույնպես առողջական խնդիրներ ունի, ապրուստի միակ միջոցն էլ հանդիսանում է պետության կողմից տրվող թոշակը։ Ինքը հիվանդ է տղես, սորիազա են, վերջի բանն է, դժվար է նրա համար։ Երջանիկ Պողոսյանին օգնել ցանկացողները կարող են զանգահարել 077 42 03 34 կամ 0322 569 14 հեռախոսահամարներով։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։